առում քերոփյան կարող ենք 2021 թվականի սեպտեմբերին խոսել հայաստանի ቱրիզմի ոլորտի վերականգնման մասին ամբողջական կամ մասնակի ոչ իարկե որովհետեւ աշխարհում գործընթացները ቱրիզմի վերականգնման հետ կապված բավական խորթ ու բորցություններով են անցնում եւ երկնե բացվում ու փակվում են ես որ ቱրիզմի ընդհանուր առմամբ վերականգնման մասին դեռ ոչ շատ վաղ է խոսել բայց միման շատ լավ որ ներքին туриզմի այսինքն ներերկրային туриզմի մասին կարող ենք շատ ուրախությամբ խոսել որովհետեւ սարտական համաների փակվումը զուգընթաց ներքին туриզմը էականաճ արցանագրել եւ դա մենք տեսնում ենք թե թվերով թե ընդհանրապես տարբեր խաղակներ եւ գյուղեր աիցելելով իսկ ընդհանուր ինչ որ մեխանիզմներ կան հենց ներքին туриզմը խթանելու եւ ապրոպագանդելու համար այո մենք հիմա շատ լուրջ ներդրումներ ենք անում turistakan ընդհանակառոցվածքների զարգացման վրա այնպես անել որ երևանցիներին եւ մեծ քաղաքների բնակիչներին հաճելի լինի շրջագայել եւ ընդտեղ իրաց դիմավորեն պատճաճ ընդհանակառոցվածքները Շապատ, երեկ, երեկ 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 ենք անցած շփաթ, հենց 3 3 այդտեսի նախագծից ենք շինարարական նախագծից ենք արդեն սկսել, այսինքն շինարարությունն ենք արդեն սկսել։ Երկուսը ջերմուկում, մեկը Գյումրիում, ու միշտ տարավերջ եւս 6 նմանատիպ նախագծի բանկ ունենք։ Կսկսենք իմաստը նաեւ որ քաղաքները եւ գյուղերը պատրաստ դինեն անթունել ներքին туриստերին ծած ենթակառուցվածքներ ունենալով առաջիկա 5 տարիներին ըստ մեր նոր կառավարության ծրագրի տարեկան 10 միլիարդ դրամ ներդնելու են հենց այդպիսի ենթակառուցվածքների զարգացման վրա որը թույլ է տալու որ ներքին туриզմը ունենա նույնիսի լավ ստանդարտներ ինչ-իսին արտագնա туриզմը եւ մարթիկ նախընտրեն իրենց հայգիստանում կազմացեն հայաստանի գեղատեսիլ վայրերից մեկում կամ մի քանիսում եւ ոչ թե արտասահման։ Ես կարծում եմ, որ ներքին ቱրիզմի զարգացման համար ավելի շատ կարեւոր է որոշակի ստանդարտների ներմուծումը եւ վերահսկողությունը, ինչը կարծում եմ, այդ պետությունը անելիք ունի։ Ես դες մի օրինակ վերեմ, ես ինքս այս տարի Հայաստանում եմ արծա կորտես անցկացրեմ՝ ի մասը Դիլիջանում, ի մասը Սևանում։ Շատ բարձր օրինակ կարող եմ բե, բերել, որ թե մեկ վայրում թե այլ մեկ ուրիշում ման, ես սիրում եմ քնելուց առաջ գիր կարդալ, միշտ թե քուսնի մի քանի՞ջ։ Եվ մահճակալի մոտ ովևէ, ուրեմն լուսավորություն, ովևէ լապտեր չկար, եւ միակ տարբերակը որ դու կարող ես կարդալ, դա ընթանուր լույսն է, որը եւս բավական այդպես լավը չի, կամ կարդալուց հետո պետքա վերկենաս անջատես։ Դա թվում է որ մանրուք է, բայց այս կարգի բաները պետությունը կարող է ինչ որ template-ը սահմանել, որ այս կամայ վայրում հյուրանոց կառուցողը կամ ներդրում անողը մինիմալ ինչ որ ստանդարտներին պարտավորված լինի համապատասխանել։ Մոտավորապես 2-3 շաբաթ առաջ Տուֆենկյանի հյուրանոցում է եւ այնտեղ ոչ մեծ արտասահմանցի տուրիստներից մեկը, որ հերախոսի adapter-ս չկա, դիսկավան adapter-ի չկա։ Գլովին ես ուզում եմ ձեր ցարտիկը, որ մենք պետքա բոլորս միասին աշխատենք նæավրա, որպեսզի տուրիստակ տուրիստ դու, դուրիս, տուրիստը կանց առաջությունների մատուսման ստանդարտներին լինեն բարձր։ Ես ձեզ կաղամ մի փոքր գաղտնիկ ցածը։ Ընդհանրապես մենք ձգտելու ենք տեղափոխել Հայաստան երկող տուրիստ տուրիստի profile-ը դեպի վերև, այսինքն քիչ գումար ծախսող կամ, ասենք, եժան սեգմենտի, այսպես անվանենք ቱրիստ-ቱրիստներից, դուրիս, դեղա փոխվեն դեպի միջին կարգի туриզմը, որովհետև <coughs> <coughs> Հայաստանը ունենալով քիչ քանակի բնակություն եւ եւ ունենով փոքր տարածք, չի կարող հավաքնել massական туриզմի, եւ դա նաեւ ըտանկավոր է, որովհետև եթե առնակ մենք Վրաստանի ճանապարհը բռնանք եւ փորձենք սպասարկել տարեկան 10 միլիոն туриստի։ Կարողա վերջում հայտնել մենք այսպես կեսը ներգրավասին է туриզմի մեջ եւ մեր համար մեր մոտ չնայան մարտիկ IT-ի այլ բարձր տեխնոլոգիական կամ բարձր բարձր արտադրողականություն այս ճյուղերի համար։ Այդ առումով մենք պետքա իերկե туриզմը զարգացնենք եւ դա մեր դերակայություններից է, բայց ը ոչ թե միայն քանակի հաշվին, այլ քանակի եւ միջին չեկի, այսպես զուգայարաջի ուղղությամբ պետք է աշխատենք։ Իսկ դա հնարավորը միայն voraki եւ ստանդարտների եւ ծառայությունների voraki լավացման հետ մեկտեղ, որովհետեւ չես կարողակի թանկ գին ուզես, vat voraki համար։ Այստեղ մենք պլանավորում ենք մեծ ներդրումներ ունենալ նաեւ մասնագիտ, միջին մասնագիտական կրթության մեջ հենց նույն ստանդարտների ներդրման մեջ, դա կարող է ունենալ թե զբոսարարությունների, թե ենթակառուցվածքների մի խոսքով պետք է այնպես անենք, որ տուրիստական զբոսարարության մատուսման ստանդարտները Հայաստանում եապես բարձրանան։ Դուք խոսեցիք այդ տուրիստին ոնց որ mass-ականից դեպի ավելի թանկ հա կոպիտացես tourist-ի անցյումը, եթե խոսենք այսօրվա այն տուրիստի մասին, ով ալցելում է Հայաստան։ Մենք պատկերացում ունենք, օրինակ, միջին ռուսաստանցիից, գոսար շրջիկը, ինչ է անում Հայաստանում կամ միջին եվրոպացիից գոսար շրջիկը, ինչքան գումար է ծախսում, այդ վերլուծությունը կա։ Այո, իհարկե կա։ Հիմա ընդհանուր առմամբ միջին տուրիստը Հայաստանում անցկացնում է 8-10 օր և ծախսվում է 880 դոլար։ ը գումար իր ամբողջ հանգստի ընթացքում, ինչը, այսպես ես ասենք, էկոնոմ կլասի բնութագրիչը, եւ հիմա բնականաբար մենք պետք է անցում կատարենք այդ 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 դասից դեպի ավելի ճին կլաս, եւ այստեղ շատ կարեւորը մեր երկու հիմնական ቱրիստական ուղղությունները, որոնք Ռուսաստանն ու Իրանն են, դիվերսիֆիկացնել եւ եւ ներս եկո-туриստերի ընթանուր ծավալի մեջ գումարով եւ քանակով ավելացնել եվրոպական tourist-երին, այդ թվում առաջատարը հիմա Գերմանիան է, եւ մենքի միջոցով հիմա հյուրանգալելու ենք 60 գերմանական տուրիստական ընկերությունների, ովքեր պետքա հետագայում Հայաստանը պրոմոթանեն Գերմանիայে, բայց նաև մեր առումով շատ կարևոր են այնպիսի ասիական երկրները, ինչպես Ճապոնիան, Կորեան, Չինաստանը, Հնդկաստանը, որտերից եւս մենք կարող ենք ակնկալել բարձրակարգ տուրիստների մեծ ներհոսք։ Ժամանակին խոսում եរ այն մասին, որ գլխավոր խոչնդոտը նոր երկրներից туриստերի ներգրավան, դա ավիատոմսերի թանկությունն է եւ մարդիկ, եթե համեմատում են Հայաստան հասնելու, զուտ հասնելու գինը այլ ուղությունների հետ, այդտեղ Հայաստանը չի շահում, եւ ինչեւ, ինչեւ համավարակը մենք ունենք դրական փորձը, որ low cost-երներ մտան մեր շուկա, հիմա վիճակը ինչպիսին է եւ արդյոք այդ գործընթացները զուգահեռ կարող են գնալ։ Դե low cost-երը берում են իրենց հաճախորդներին, որոնք եւս գտնում են, այսպես ասած, եկանում դասում։ Ես կասեի, մեր մեր հիմնական խոշենդոտը ոչ թե ոչ թե low cost-երի ծածկայությունն է, այլ ուղիղ չվերթների ծածկայությունն է, բնականաբար մարտիք թանկանում են հարմարավետ երթևեկի, եթե մենք խոսում ենք ճամփորդել, եթե մենք խոսում ենք այս միջին դասի մարդկաս մասի եւ իրենց համար 2 կամ 3 կոնեկշները ճվերտները միացությամբ, դա շատի շատ է։ նի եւ մարդիկ խուսափում են այդպիսի ճամփորդություններից։ մեր նոր կարգավորության ծրագրով մենք խոստացել ենք 25 նոր շվերտ նոր ուղացումներով շրջտներ, առաջիկա 5 տարիներին եւ բնականաբար պետք է այնպես անենք, որ այսպես ասած մեծ պոտենցիալ ունեցող տուրիստական ուղությունները ուղիղ ավիա հարտակցության հարտակցություն ունենան Երևանի հետ, կարծում եմ, որ շատ մեծ պոտենցիալ կա այդպիսի ուղություններ ընդգրկել թե ասիական երկրներից, թե եվրոպական եւ թե ինչ չէ, նաեւ հյուսիսամերիկան ը վերադառնալով համավարակի եթեմային մայիսին յեզրուցել է հայաստանի հյուրանոցների ասոցիացիայի խորթի նախագահ Միքայել Մայրապետյանի հետ եւ նա քարտիքեր հայտնել, որ պետությունը մի շարք ուղղություններով հնարավորություն ունի օգնելու տուրիստական ոլորտին եւ մասնարարպես հյուրանոցներին եւ առաջարկում է, որ հարկերից լինի ազատում եւ նաեւ պետությունը մասնակցի վարկային ծառի թեթեվացմանը, արդյոք այս հնարավոր տարբերակները քննարկվել են ձեզ հետ եւ արդյոք որևէ ակնկալիք կարող են ունենալ ոլորտի ինկերությունները այսինքն 2020 թվականի մարտից մինչև 2021 թվականի հունիսի վերջ կառավարությունը այսպես ենք բավական լայն օրժանդակությունը ցիստվել այս ես ոլորտի ընկերություններին այդ թե թե տուրիստական օպերատորներն են թե հյուրանոցներն ու ռեստորանները եւ թե տուրիստական ուղև ուղևորախոհդրումներ իրականացնող ընկերություններն են։ Ես կարծում եմ, որ հիմա մենք արդեն պետքա շրջան եջը եւ օкնության տرامբանից, տեղափոխվեն դեպի զարգացման տرامբանություն, եւ այստեղ իհարկե մենք շատ առնելիքներ ունենք միասին։ Այդ վերադառնալով խոսակցանը ներդրումներ միջին մասնագիտական կրթության մեջ

ամտառապես եւ ռեստորանային ոլորտում մասնավորապես ֆինանսական ռեսուրսների հասանելիությունը բավական վատ վիճակում է գտնվում եւ ընկերությունները ռեստորանները նաեւ, ասենք, կայդե ասել միակ ձեւը ֆինանսական ռեսուրսներ ներգրավելու դա ինչ որ գրաւ դնել եւ վարկ վերցնել։ Հիմա այս տարի մեր Հայաստանի պետական հետակրկրությունների ֆոնդը արդեն երկու ներդրումն է արել ռեստորանային ոլորտի մեջ՝ Ուղիղ եւ Անուղակի, դրանցից մեկը hard rock café-ի նախագծի մեջ է, որը որը Անիվա անունը ասադուր եւ Wine Republic ընկերությունների հիմնադիրների հետ իսկ մյուսը Երեմյան պրոյեկտի ավելի գյուատտենտեսական ծրագրի մեջ է գերի արտադրություն արտադրություն, որը վերջի վերջը էլի փողկապակտած է ռեստորանների հետ եւ այդ չեն վերականգնվել համաճարակից հետո կարողանան այս գործիքի կիրառմամբ ոնց որ վերջապես դուրս գալ այդ վնասաբերության շեմից, հա։ Ընդհանրապես ռեստորաններ երբեմն աիցելում են, ոչ այնքան հաճախ, ինչքան ինքը ինչ նախahrer դառնալը, բայց տեսնում եմ, որ բավական աշխուժ է հիմա ռեստորանային ոլորտը և դա վերաբերումնա թե Հայաստանին, թե Երևանին, թե Երևանից դուրս գտնվող ռեստորաններին։ Իսկ մենք կարող ենք ասել, որ ռեստորանային ոլորտը որոշակի ոկոմոտիվի դեր կարող է ամբողջ ոլորտի համար կատարել ቱրիզմի նկատմամբ։ Ռեստորանային ոլորտը կարող է ոկոմոտիվի դեր կատարել ընդհանրապես ոչ միայն ቱրիզմի, այլ նաև ես կասեի գյուղական կյանքի զարգացման այդ վերջին լավ օրինակներից մեկը որ գիտեմ դա ծաղկունք գյում բասֆիդա 4 ռեստորան եւ ըստեղյալցան գյուացիների հետ են խոսում ես ասում եմ դա մենք արդեն դուրս ենք եկել այդ ցածր գնով ապրանք վաճառելու բանից ը պրոբլեմից որովհետեւ այս գյուղի 4 ռեստորանները ըստեղյալցան այնքան ապրանք են առնում ու իրանք վատ գնով չեն լավ գնով են առնում որ ըստ էության ամբողջ գյուղի ապրոստը կամ էկոնոմիկան փոխել են եւ դա շատ լավ է։ այսինքն մեր նպատակը պետք է լինի իհարկե միգումես բարձր արդյունավետություն, բայց մյուս կողմից Հայաստանը էլի ունենալով քիչ ռեսուրսներ պետք է խոսափի գնի վրա հիմնված ապրանք վաճառելու դրամաբանությունից եւ այժն դինը չի որ պետք է լինի ապրանք հայկական ապրանք, ապրանք առնելու մոտիվացիան, թե ներսում, թե դրսում։ Այդ առումով կարծում եմ ռեստորանային ոլորտը կարող է լոկոմոտիվ լինի թե туриզմի, թե թե նաև ցյուղական կյանքի հանար։ Բանկերօքեն մենք հետ դատերազմական իրականության մեջ ենք ապրում եւ հատկապես հարավում ունի երկրի բավական անկայուն վիճակ է, ça ինչպես է անդրադառնում ቱրիզմի վրա։ Այդ խնդիրը անդրադառնում է մեր բոլորի վրա, ասենք թե туриստ ቱրիզմի առումով, թե ինքնաբարբես, ասենք հոկեբանական առումով, եւ այստեղ բոլորի անհանգստությունը շատ բարձր մակարդակի վրա է գտնվում, այսպես պետք է այս հարցին թե ինչ առաջարկներ կան կամ միայն մի պատասխան հա մենք պետքա շատ աշխատենք օր առաջ հզորանանք որովհետեւ կառավանանք մեր ուժերով լուծել այն խնդիրները որոնք կանգնացել մեր երկրի արջի հա եթե զբաղվենք միայն քննադատելով մի մարդու կամ մի քանի մարդու եւ ոչ մի բան չձեռնարկենք որովհետեւ այս խնդիրները լուծվեն։ ըը ոչ մի դառն չի լինի։ ելի, որը քի շատ հստակ ասեմ, հիմա այնպես չի, որ Հայաստանի պետական վարչապետի կամ եկոնոմիկայի նախարարը ուզում են ուրիշ բան։ Իհարկե, իրենք ուզում են նույն բանը, որովհետեւ մեր երկրի բոլոր ռեսուրսներ ունեն ան անվտանգ եւ եւ, և անխոցելի և այդտեղ կա մի ճանապարհ պետք է հզորացնել երկիրը։ Բայց կան նաև կոնկրետ օրինակներ, այսօր ես կարծեմ երկու շաբաթ առաջ Պարթումեի Տաթևիչով անուղու մարքեթինգի պատասխանատուի հարցազրույցը, ասում է, որ նկատելի է անկում այցելուների mm -hmm. եւ թե տեղացի թե արտասահմանցի, որովհետեւ մาร์թիկ վաճառակի մթաղություն ունեն եւ մտածում են արդյոք արժի այդտեղ այցելել թե չէ եւ վերջին դեպքերը բաց ճանագրվեցին, երբ միջպետական ճանապարհը ստեվիչան երկու օր փակ մնաց եւ շրջանցիկ ճանապարհով էին բեռնափոխադրումները եւ առհասարակ կապը իրականացվում Տաթեւի միջոցով։ Դա եւս կարծում եմ Տաթեւի այդ արդեն կայացած ቱրիստական միջավայրին ոգուտ չի բերում։ Իսկ մենք ունենք հստակ բաներ, որոնք հիմա այսու ռիսկային են, դրանք ինչպես կարելի է կառավարել այդ ռիսկերը բնականաբար պետքա փորձել այնպես անել, որ ճանապարհը չփակվի, հա, եւ այստեղ խնդիրը ոչ թե արջակատման մեջ, հա, այլ որովհետեւ արջակատումը հնարավոր էսկալացիայի ը խնդրեմ ունի, այլ ճիշտ է վերագեթ համագործակցելու, հա, որպեսզի մեր ճանապարհը չփակվի ու մենք կարողանանք աշխատել եըլի ադրբեջանը մեր ճշնամինն է, բայց դա չի շանակում, եկեք դի չհամագործակցենք։ Մենք պետք է այնպես անենք, որ մեր սահմանները բաց լինեն եւ այդտեղ բնականաբար պետքա կողմերը իրար նկատմամբ հասկանալի լինեն գոնը։ Եվ այստեղ այո, մենք պետք է այնպես անենք, որ ճանապարհներ չփակվեն եւ պետքա այնպես անենք, որ երաշխիքները օրեցոր որ, ավելու ավելի շատ լինեն մի քոմիս, վաս միս կողմից էլ նա կանանը պետքա ուժը երannt չխնայենք, որբիսի հարավում յենթակառուցվածքները զարգանան այնպես, որ թե գրաֆչության կետերը ቱրիզմի համար, թե յենթակառուցվածքները մեզ ապահովեն անցանկալի անակնկալներից դուք խոսեցիք յենթակառուցվածքներում իրականացող ներդրումների մասին, այսինքն ճիշտ եմ հասկանում, որ պետությունը ներդրում է անում յենթակառուցվածքների մեջ, որտիսի քթանի մասնավոր հատվածին օգտագործել արդեն այն մինիմումը, որը պետք է իր ներդրումները անելու համար, այսինքն այստեղ արդյոք խոսքը գնում է այդ public private համագործակցության մասին, թե որևէ այլ մոդելներ կան երկու հիմնական ուղղություն կա այստեղ առաջինը պետությունը օրինակ իր կողմից կարող մի մի է կարող է վերակառուցի ինչ-որ փողոց կամ ինչ-որ մի միջավայր առանց որույցի ու ուղիղ ակնկալիքի մասնավորի կողմից բայց հույս ունենալով որ ու ես նորացված եւ լավացված յենթակառուցվածքը գրավիջ միջավայր կհանդիսանա մասնավոր ներդրումների համար Իսկ յս մոդելը դա ընդհանրապես ուղիղ համագործակցությունն է եւ դրա վառ օրինակը օրինակ Արենի գյուղի Տուֆենկյան հյուրանոցի կառոցումն է որտեղ այդ հյուրանոցի կառոցման համար կառավարությունը իր կողմից ներդրումներ արած ճանապարհի ջնակցի եւ այլ ենթակառուցվածքների մեջ եւ դա պայմանավորված համագործակցություն է եղել Եվ հիմա մենք այդ ծրագիրը ունենք եւ ցանկացած ներդրող, ով իհամ ներդրմանի տուրիստական տուրիստական օբյեկտի մեջ, հա, կարող ակնկալել, որ կառավարությունը իր կողմից յենթակառուցվածքներով կօգնի, այսինքն այսինք կբերի ճանապարհը, ջրագիծը, էլեկտրական հոսանքի գիծը կամ որևէ այլ յենթակառուցվածք, որի կարիքը այդ ներդրողը ունի։ Այս առումով ոնց որ ենք այդ երկու գործիքներն ունենք եւ իհարկե հիմա մի քիչ ավելի էլի ճակերտներ որ բացեմ։ Հենց հիմա մենք մի քանի համայնքում, բայց ամենա այսպես ասենք պատրաստը Արենի համայնքում ինքնառավարmapped համապ, համապարփակ ቱրիստական միջավայր ստեղծելու ծրագիրն է, որտեղ իտալական խոշոր նախագծային ընկերություն են հրավիրել, որը ըստ այության արդեն արենի համայնքի master plan պատրաստել որտեղ ընդհանուր առմամբ այդ այն համայնքը ձևափոխվելու է եւ դառնալու է շատ գրավիչ միջավայր թե turistերի համար թե turistական ոլորտում ներդրումներ անելու համար այդտեղ առանձնացած է այն ներդրումների չափը որը կառավարությունը պետք է անի կամ ու 50 միլիոն դոլարի կարգի է բայց դրա դրա դիմաց մենք կարող ենք ակնկալել բազմակի ավելի ներդրումներ մասնավոր սեկտորից։ Եվ մենք կարող ենք ասել, որ այսօր туриզմը այն ոլորտն է, որը կառավարությունը դիտարկում է որպես զարգացում եւ եր մեր երկրի զարգացման անքյուր կարային ուղություններից մեկը։ Դե, քանի որ այս թեման արդեն 15 տարի է այդպես բոլորը ասում են եւ եւ ըստեղյալ just a զարգանում է ոլորտը, բայց օրինակ զարմանալիորեն զբոսաշրջության կոմիտեի բյուջեն չի փոխվում, իհարկե, յենթակառուցվածքներու մեջ ներդրումները շատ են, բայց մարքեթինգային գործիքների եւ ընդհանուր զբոսաշրջության կոմիտեի կարողությունների զարգացման գործում ներդրումները շատ քիչ են եղել։ Հիմա մենք փորձելու ենք փոխել նաեւ այդ մոտեցումը, որը xsi ըստ էութիական զբոսաշրջության կոմիտեն լինի այտենց ուժեղ մարքեթինգային ընկերություն, որը կարողանա ներգրավել այն տուրիստերին, որի մասին մի քիչ առաջ պատմում էին։ Շատ շնորհակալություն։ Դեզ նույնպես։